հարցություն ձեր դատին հանձնվող նախագիծը վերաբերվում է արժե թղթերի շուկայի ակտիվացման նպատակ ունի, մասնավորապես մենք սրանով 4 դրվագով փորձել ենք հարկային օրենսգրքում փոփոխություններ անել։ Առաջին դրվագը վերաբերվում է հետևյալին, որ գիտեք, որ մինչև 2018 թվականը հունվարի 1-ը ավելացված արժեքի հարկի մասին օրենքով բրոքերային գործունեությունը ըստ էության ազատված էր ավելացված արժեքի հարկից։ Հետագայում 2018 թվականին արդեն հարկային օրենսգրքի ընդունման պայմանավորված այս ծառայությունները սկսեցին ավելացված արժեքի հարկով ևս հարկվել։ Առաջարկը այն է, որ ըստ էության առաջարկում ենք վերադառնալ այն կարգավորման մեխանիզմներին, որոնք եղել են նախկինում, եւ ի դեպ պետք է ասեմ, որ մենք ուսումնասիրել ենք մի շարք երկրների փորձ, եւ համենայն դեպս այն բոլոր երկրները, որոնք որ մենք ուսումնասիրել ենք, եւ ոչ մի տեղ չկա այս արժեթղթերի բրոքերային, արժեթղթերի հետ կապված բրոքերային ծառայությունների հարկման որևիցե գաղափար, ինչը նաև գաղափարապես կարծում ենք, որ ճիշտ է, քանի որ ներդրումների ներգրավման եւ ընդհանրապես ներդրումներին մասով հնարավորինս ձեռնպա է մնում հավելյալ ծախսեր ավելացնելուց։ Երկրորդ դրվագը դա վերաբերում է մարքեթ մեյքերների ծառայությանը, որոնք, որ գիտեք, որոնք դրանք ըստ էության հարային բարիք ստեղծող ծառայություններ են, որոնք ապահովում են արժեթղթերի իրացվելությունը պոտենցիալ գնորդների եւ վաճառողների համար, եւ իրականության մեջ այնպեսի իրավիճակը, երբ որ սրա փաստացի վճարողը հանդիսանում է թողարկողը, բայց շահառուները դրանք բոլոր ներդրումային համայնքն է, եւ այս երկու դրվագներով մենք այս ծառայությունները փորձում ենք եւս ավելացված արժեքի հարկից ազատենք, եւ մի դիտարկում, որը որ մենք չենք նշել հանձնաժողովի նիստում, բայց ես կցանկանայի ձեր ուշադրությանը նաեւ մեր կառավարության գործընկերների ուշադրությանը այս մասով հրամցնեի, 2025 թվականից ԵԱՏՄ պայմանագրով ըստ էության նախատեսվում է, որ միությունը ֆինանսական կենտրոն պետք է ունենա, եւ դա պետք է լինի Ղազախստանը, եւ նաեւ Ռուսաստանը այս առումով որոշակյորեն, որպեսզի մրցակցային դարձնի այս ծառայությունը, այս երկրները եւս, որոնց հետ մենք մրցակցելու ենք այնուհանդերձ ԵԱՏՄ տարածքում, եւս այս ծառայությունների մասով ավելացված արժեքի հարկ չեն գանձում։ Երրորդ, այսպես ասած, ուղղությունը, որը որ մենք փորձել ենք կարգավորումներ մտցնենք, դա ըստ էության պարտատոմսերի համար գանձվող եկամտային հարկն է։ Իհարկե դուք կարող եք ասել, որ սրանք եկամտային հարկից առաջարկում ենք ազատել, ինչի, որովհետև սովորաբար պարտատոմսերը եւ ավանդները մրցակցում են իրար հետ, բայց այնուհանդերձ պարտատոմսերը ունեն մի շատ կարևոր առանձնահատկություն, դրանք ազատ շրջանառելի են, այսինքն անթակ փոփոխվում են, եւ պատկերացրեք մի իրավիճակ, երբ որ վերջի փուլին, երբ որ դու պետք է մարես, ըստ էության այդ մարդը, որ այդ բեռը կրում է, ինքը ամբողջական այդ հարկային բեռը իր վրա է ալնում, իսկ մենք ուզում ենք խթանենք ընդհանրապես արժեթղթերի շուկայում մշակույթը։ Այս առումով պետք է նշել, որ չափազանց կարևոր է, որ այս նախագծի այս դրույթը կենսագործելու առումով, իհարկե մենք շատ ավելի, եթե ունենայինք եկամուտների համընդհանուր հայտարարագրման մեխանիզմներ, մենք կարողանայինք իդենտիֆիկացնել միջանկյալ փուլերում, այսպես ասած, պարտատոմսերի ձեռբերողներին, բայց քանի որ մենք դա չունենք, մենք առաջարկել ենք հենց այդ տրամաբանության միջև 2025 թվականի հունվարի 1-ը սա դիտարկել, որ եթե ինչ-որ մի բան մենք ունենանք եւ կարողանանք իդենտիֆիկացնենք, մենք այս դրույթը ավտոմատ հետ կքաշենք, եւ վերջինը դա վերջի դրվագը դա ցուցակված բաժնետոմսերի շահաբաժնի հարկից ազատումն է։ Նու հասկանալի է, որ հիմա եթե մենք ուսումնասիրում ենք բորսայում ցուցակված այն 10 ընկերությունները, որոնք որ գործունեություն ծավալում, ինչ այլ հավելյալ արտոնությունները մենք կարող ենք ներկայացնել։ Իհարկե պարոն Պողոսյանը կգա կնշի, որ իմ հեղինակած գրքում գրված է, որ հարկային խթանները դրանք ամենալավագույն գործիքը չեն, բայց այնուհանդերձ, եթե մենք ուզում ենք աշխուժություն մցնենք, կարծում եմ, որ նաև հարկային խթանները եւս գտնվում են այն երիակում, որոնք որ իրականացվում են։ Այս առումով մենք այս այս գործառնությունները եւս նախատեսել ենք, որպեսի ազատենք դիվիդենդի հարկից։ Սրա արդյունքը այն կլինի, ընդհանուր, որ ես ձեզ փորձեմ ասեմ, նախնական առավելագույն բացասական հետևանքը, որ կարող է ունենալ այս նախագծի ընդունման պարագայում, 60 միլիոնն է, բայց պայմանավորված հենց այն վստահությամբ, որ կա ներդրողների մոտ, եւ նրանք դիտարկում են նաեւ այս, չգիտեմ, Moody's-ի վարկանիշներով, այլ վարկանիշներով մենք ապագայում ինչ որ մի պայ պետք է սկսենք արժեթղթերի շուկան ակտիվացնել, կարծում եմ սրանք այնուհանդերձ փոքր քայլ են, բայց կարևոր քայլ են այդ ուղղությամբ։